Գյուրջան Կասկադ, հասանելի բնակարաններ 65 ամիս մարման ժամկետով։ Փաշինյանը նաև հստակ հայտարարում է, որ պետականացնելու են էլեկտրական ցանցեր ընկերությունը եւ քիչ առաջ նաև պնդեց, որ ինչ որ նախագիծ կա արդեն ազգային ժողովում падգամավորները իշխանականն աշխատում են դրա վրա։ Ես կուզեի դուք բացատրեիք ընթացակարգը Հայաստանում որևէ հիմնարկություն ընկերություն ազգայնացնելու ինչ մեխանիզմներ կան եւ դուք ինչպես եք գնահատում Նիկոլ Փաշինյանի այս գործողությունները, ինչ եք կարծում, սա ինչ հետևանքներ եւ ինչ հանգրվանի կարող է հասցնել։ Իսկ կորենզրական ինչ մեխանիզմներ կար, երբ Զանգեզուրի պղնձամոլիբդենային կոմբինատի նոր սեփականատերը իր բաժնետոմսերի քառորդը նվիրաբերեց կառավարությանը։ Ինչ մեխանիզմներ կային, որ Ամուլսարը Լիդիանը իր բաժնետոմսերի մի մասը նվիրաբերեց կառավարությանը, կամ ինչի Վիվասելի արքուվաճառքի գործարքը թույլատրվեց, երբ ընկերությունը իր բաժնետոմսերի մի մասը նվիրաբերեց կառավարությանը։ Եվ իդեպ այս կասկածահարույց նվիրաբերություններն են պատճառը կամ պատճառներից մեկը, որ մենք ունենք ոչ թե օտարերկրյա ուղղակի ներդրումների աճ Հայաստանի տնտեսությունում, այլ ընդհակառակը մենք ունենք կապիտալի փախուստ։ Օրենսդրական հիմքեր պետությունը չի ստեղծում, եթե բացենք մեր օրենսդրությունը, ազգայնացում կամ պետականացում եզրույթը սահմանված չէ։ Եթե պետությունը ցանկանում է մասնակցություն ունենալ ձեռնարկությունների կառավարման մեջ, ապա կարող է ձեռնարկությունների բաժնետոմսերը գնել շուկայական արժեքով բաժնետերերի հետ համաձայնությամբ։ Ուրիշ մեթոդ, իսկ երբ որ ասում է օրենսդրական, այսինքն օրենսդրական այդ հիմքն են, հա, փաստորեն ստեղծում պարոն Խաչատյան։ Չեմ բացառում, կարող է վաղ օրենսդրական հիմք ստեղծեն, որ վեհապար հայրապետի նշանակումն էլ վերապահվի քաղաքացիական պայմանագիր կուսակցության վարչությանը։ Իսկ դրա հետևանքն ու հանգրվանը ինչի կարող է հանգեցնել այս հեծի շուրջ գործընթացը, եթե իսկապես ինքը ասում է արդեն կոնկրետ գործողությունների են Մենք ունենալու ենք բիզնես միջավայրի էական վատթարացում, մենք ունենալու ենք կապիտալի արտահոսք։ Այս պայմաններում, երբ մեր տնտեսությունը այդ 5-9%-ը, որը նկարել են, բացառապես կախված է արտածին գործոններով, եւ տնտեսությունը ինքը արդյունք չի գեներացնում, մենք ունենալու ենք ել ավելի վատթար իրավիճակ։ Եվ իդեպ այս լիրիկական շեղումները հարկերի կարևորության վերաբերյալ, դրանք հիմք են նախապատրաստում հարկային մամլիչը ել ավելի սխմելու համար, որովհետեւ իրենց ղեկավարության օրոք տնտեսությունը չի աճում։ Պարոն Խաչատյան, հետի հետ կապված Նիկոլ Փաշինյանը եւ իշխանությունը դժգոհում են, որ ընդհանրապես լավ չեն աշխատում, այսինքն հիմք կարող է լինել, որ այդ ընկերությունը լավ չի աշխատում, քաղաքացիները դժգոհում են եւ այդ հիմքով իշխանությունը նախաձեռնի նման գործընթաց։ Եթե լավ չի աշխատում, նշանակում է պայմանագրի ինչ որ կետ խախտվում է, չէ՞, լավ չաշխատելը ճաշակի հարց չի։ Այսինքն կա պայմանագիր եւ պայմանագրի կետի չկատարումը կարող է դժգոհության պատճառ դառնալ եւ պետք է նայել դժգոհության արկայության դեպքում կողմերը պայմանագրով նախատեսված ինչ քայլեր են կատարել։ Ցայժմ ես դժգոհության եւ պետության եւ բաժնետիրոջ միջեւ որևէ բանակցությունների մասին տեղյակ չեմ։ Գյուղում ապրող մարդիկ բողոքում են, իսկ լավ չեն, տեխնիկան փչանում։ Եվ այդտեղ քաղաքական է տեսնում, Եվ այդ դժգոհությունը հանկարծ կիզակետվեց հենց այն պահին, երբ Սամվել Կարապետյանը իր անվերապահ աջակցությունը հայտնեց Հայաստանյան առաքելական Սուրբ եկեղեցին։ Կլինեն իհարկե մարդիկ, որոնք այդ հեքիաթին կհավատան, բայց կարծում եմ նրանք այդ մարդիկ հիմնականում նախադպրոցական տարիքի։ Ասում է ժամկետ է տվել, ժամկետը շուտով ավարտվելու է, բայց խնդիրները մնացել են տեղում, նշանակում է, որ պետք է լուծումներ լինեն։ Ուրեմն պետք է նամակագրությունը լիներ, այդ ժամկետ տալը լիներ եւ տեսնել, թե պայմանագիրը այդ երկու սուբյեկտների միջեւ ինչ քայլեր է նախատեսում։ Ես անկեղծ ասած շատ կկասկածեմ, եթե ես դժգոհ եմ, ուրեմն սեփականատիրոջից բաժնետոմսերը պետք է ազգայնացվեն։